պանտողը։ Սակայն ընդամենը 1 ամսում կլուծվի նաև այս խնդիրը, վստահեցնում է մարզի ղեկավարը։ Հենց այս պահին վերանորոգման աշխատանքներ են կատարվում։ Հիմա տեսնում եք, արդեն ճանապարհի կեսը ցանկապատման աշխատանքներ արդեն իսկ կատարված են, նաև հատակի խնդիրներն են կարգավորվելու։ Անպայման այս 1 ամսի ընթացքում ամեն ինչ ավարտված կլինի։ Դպրոցի 135 աշակերտներից ձևավորվել է մեկական դասարան։ Առաջին զանգը ծաղկունքում հնչեց 11 երեխայի համար, իսկ տարեվերջին կրթօջախը կունենա ընդամենը 6 շրջանավարտ։ Հոգ չէ, ասում են ուսուցիչները, միայն թե լավ սովորեն, իսկ երեխաներն արդեն անմիջական շփումներն ու սպորտային նախասիրությունները տեղափոխել են սոցիալական կայքեր։ Մենք ֆուտբոլային բաների ենք մասնակցում, ֆուտբոլի են գնում, այդ համակարգչային բաներից օգտվում ենք ֆուտբոլի մասին, տեղեկություններ ենք իմանում։ Որ ես դասի չէի հաճախում, դասանցիներիցս անդակլասնիկով դասերի տեղն էի ուզում։ Ընդամենը 1 տարի անց քննարկելու շատ բան կունենանք, փաստում է կրթօջախի տնօրենը և հյուրերին հրավիրում նոր հանդիպման ճիշտ 1 տարի անց, 2012-ի սեպտեմբերի 1-ին։ Նոնե Ալեքսանյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Գիտելիքը շոշափելով բարի իսկական իմաստով։ Այբուբենի առաջին տարից մինչև մաթեմատիկայի բարդ բանաձևերը Երևանի 14-րդ հատուկ դպրոցի սաները սովորում են շոշափելով։ Կույր և թույլ տեսնող երեխաներին այս դպրոցում սովորեցնում են հատուկ գրքերով ու տետրերով, որոնք միշտ չեն հերիքում։ Ուրուցիկ նշաններով բրայլյան ամենաթարմ դասագիրքը տպագրվել է 1 տասնամյակ առաջ, բայց դասագրքերից ու տետրերից ավելի շատ նրանց անհրաժեշտ է բոլորիս ջերմությունն ու ուշադրությունը։ Բոլոր 7 առաջինցիներն էլ առաջին դասին փոքրիկ խնդիրներ ունեին։ Սամվելը սոված էր նախաճաշից անմիջապես հետո։ Էլի գուզեմ բաֆի։ Հայաստանն անընդհատ հեկեկում էր։ Ունի որ մամաց ինձ փոթել։ Կողքին Նարեկն է հրաժարվում էս փոփել համադասարանցուն։ Իսկ վերջին շարքից Արսենը օգտակար հիշեցում է ուղում Սամվելին։ Դպրոցական կյանքն ամենամեծ աշխուժությամբ սկսել է հենց Սվետան, նա նաև աննախադեպ շտապողականություն է դրսևորում։ Երբ ես գրել սովորելու բա։ Սվետան ու Սամվելը Գյումրիի մանկատնից են եկել, տեսողության խանգարումներ ունեցող 14-րդ հատուկ դպրոց, այստեղ էլ կապրեն, դպրոցը հանրապետությունում միակն է ուսուցումը բրալյան համակարգով։ Հայաստանի երիտասարդականը մանկանաչքեր հիմնադրամի հետ բրալյան տետրերի պատրաստման ծրագիր է իրականացրել և դրանք մոտ 1000 տետր հասցրել խնդիրներ ունեցող այս երեխաներին։ Կրթության նախարարությունն էլ է տետրեր տրամադրում, սակայն տարվա ընթացքում բրալյան տետրերի կարիք միշտ զգացվում էր։ Տեսողության խնդիրներ ունեցող երեխաների դպրոցում դեռևս չի լուծվել բրալյան դասագրքերի հարցը։ Վերջին դասագիրքը 10 տարի առաջ է տպագրվել, այնինչ դրանց օգտագործման ժամկետը 2 տարի է։ Ուրուցիկ կետերը նստում են, փոքրիկ ները չեն կարողանում կարդալ, բացատրում է տնօրենը։ Բացի բրայլյան գրքերից ունենք նաև խոսող գրքեր։ Խոսող գրքերով լրացնում են բրալյան հումանիտար դասագրքերի բացը, բայց քիմիայի ու ֆիզիկայի բանաձևերը լսելով չես սովորի, դասագիրք է պետք։ Ապագայում ևս կարող ենք դասագրքերի ծրագիրը հասկանալ և նաև գումար տրամադրել համապատասխան դասագրքերի։ Հատուկ դպրոցում այսօր մոտ 100 աշակերտ է սովորում Երևանից, մարզերից ու Արցախից։ Առաջին դասարանի 7 փոքրիկները բրալյան տետրերը ստացան, շոշափեցին։ Առաջին դասին տոնականություն հաղորդեց Ալբերտի զուսպ կատարումը։ Սուսան Բադալյան, Հակոբ Սարգսյան, Հայլուր։ 5.5 միլիոն դոլար Շիրակի մարզի 3 գյուղերում դպրոցների նորոգման համար։ Լինսի հիմնադրամի դպրոցաշինություն ծրագրով մարզի նոր կյանք և արևշատ գյուղերում հիմնանորոգվել են հանրակրթական դպրոցների շենքերը։ Դպրոցներն ապահովված են լոկալ ջերմուսման համակարգով, առաջին անգամ իրականացվել է ստորգետնյա ջրերի հեռացման համակարգ։ Գիտելիքի օրը Շիրակի մարզում էին կրթության և գիտության նախարարն ու փոխվարչապետը։ Գիտելիքի օրը մեծ տոնախմբություն է Շիրակի մարզի Նոր Կյանք գյուղում, Նոր Կյանքցի աշակերտներն ստացել էին ամենամեծ նվերը Լինսի հիմնադրամից՝ եվրոպական չափորոշիչներին համապատասխան հարմարավետ ու կահավորված դպրոց։ Սիրելի աշակերտներ, արդեն իսկ մեր երկրում և աշխարում առանց գիտելիքի և ոչ մեկ հաջողության հասնել չի կարող։ Առավելևս այն ժամանակ, երբ որ դուք ավարտեք դպրոցը և մուտք գործեք մեծահասակների կյանք, այլընտրանք ձեր բարեկեցության ու անձնական հաջողությանը
քան գիտելիքով զինված լինելը չի լինելու։ Հիմնանորոգված դպրոցի վերաբացման պատիվը շնորվեց փոխվարչապետ Արմեն Գևորգյանին ու նախարար Արմեն Աշոտյանին, ինչ հյուրերը ծանոթանում էին դպրոցի հարմարություններին ու կահավորանքին, զինղեկներն ու աշակերտները հրաձգարանում իրենց նշանառությունն էին փորձում։ Մենք ժամկետից 3 ամիս շուտ ավարտեցինք ծրագիրը եւ կարծում եմ այս դպրոցները կհանդիսանան փարոսներ որպես էտալոններ հետագա ֆինանսական միջոցներով կառուցվող դպրոցների համար։ Ամեն ինչ արել ենք, որպեսզի ժամանակին հասնենք եւ սեպտեմբերի 1-ին, որ երեխաները կարողանան ժամանակին գնալ դպրոց։ Նորքյանքցի 200 աշակերտից 12-ն այս տարի առաջին անգամ են նստելու աշակերտական նստարանին, իսկ 380 աշակերտի համար նախատեսված դպրոցում կսովորեն նաև հարևան Վարդակարգյուղի աշակերտները։ Պետության սրտացավության շնորհիվ այս փարահեղ դպրոցը թիկնել է Արագածի լանջերին Հավիտյանս Հավիտենից։ Նոր ուսումնական տարին նոր դպրոցում կդիմավորեն նաև արևշացիները։ Լինսի միջոցներով հիմնանորոգված դպրոցը կրում է ծնունդով արևշացի բաստեղծուհու Մետաքսեի անունը, որին եւ շնորհվեց սպասման ժապավենը կտրելու պատիվը։ Ես Սանուտ առաջին դասարանցիներ իրենց երազանքներին հասնելու ճանապարհը կփորձեն հարթել Արևշատի նորաբաց դպրոցում։ Գազիֆիկացում, ասֆալտապատ ճանապարհներ, խմելու եւ ոռոգման ջրագծեր, այս տարի արդեն լինսի միջոցներով հիմնանորոգված շքեղ դպրոց։ Արևշատում սոցիալական խնդիրներն հետևում են։ Հերթը զարգացման ծրագրերինն է։ Աննա Մարտիկյան, Տարոն Վալոյան, Հայլուր։ Գործադիրի նիստի մեկնարկին վարչապետ Տիգրան Սարգսյան նույնպես շնորհավորել է բոլորիս գիտելիքի օրվա առիթով եւ անցել օրակարգի հարցերին։ Գիլյոտինով ընդդեմ բյուրոկրատիայի կառավարությունը պատրաստվում է գործարկել նոր համակարգը, որը կօգնի մոտ 30%-ով կրճատել բյուրոկրատական քաշքշուկները։ Միգրացիոն աշխատուժի իրավապայմանագրային անորոշությանը վերջ կդնի Արաբական Միացյալ Էմիրությունների կառավարության հետ ձեռքբերված համաձայնագիրը, իսկ մեր երկրի ճանապարհային երթևեկության ոլորտը սպասում է ճանապարհային ոստիկանության նոր պետին, որի առաջիկա նշանակման անդրադարձել է ոստիկանապետը։ Հաշված օրերի ընթացքում ճանապարհային ոստիկանությունը նոր պետ կունենա։ Ընտրության հարցում Ալիք Սարգսյանը մի փոքր դժվարանում է։ 10 թեկնածուի անձնական գործերը մանրակրկիտ ուսումնասիրվում է։ Ճանապարհային ոստիկանության պետի պաշտոնը թափուր է մնացել Մարքար Օհանյանի ձերբակալությունից հետո։ Ըստ ոստիկանապետ Ալիք Սարգսյանի, քննությունը կպարզի, որ օղակում է հյուրացվել բենզինը։ Ինքն ընդհանրեն արձանագրել է հապշտակության փաստը։ Բոլորդ գիտեք, իմ եւ Մարքար Օհանյանի հարաբերությունները ինչպիսին է եղել, դա շատ ակնհայտ, ամենամարդկային, ամենաջերմ ընկերական հարաբերություններն է։ Ցավում եմ, որ այդպիսի բան ստացվեց։ Եթե ունեմ տրամադրության անկում, ապա միայն մարդկային, իսկ ինչ վերաբերում է որպես պետական պաշտոնյայի անկում, դա երբեք իմ տրամադրությանը չի բերի, ցանկացած նման գործի բացահայտումը կարծում եմ պատիվ է հենց մեր համակարգի համար, բացահայտումը նկատի ունեմ, ամոթ է, որ կատարվել է։ Արմատական բարեփոխումների լավագույն գործիքներից մեկը գիլյոտինը ներդրվում է նաև մեր երկրում։ Կառավարությունը ավանություն տվեց տնտեսական ոլորտը կարգավորող իրավական ակտերի բարեփոխման խորհուրդ ստեղծելու երկրի ղեկավարի հրամանագրին։ Գիլյոտինով 30%-ով կրճատվելու են բյուրոկրատական քաշքշուկը, ավելորդ գործառույթները, կրկնություններն ու անիմաստ թույլտվությունները։ Միջազգային փորձագետների օգնությամբ մեր մասնագետները յուրացրել են աշխարհի հարուստ փորձը։ Դոնորների հետ աշխատելուց հետո կառավարությունը ստացել է գրանտային միջոցներ ու նրանց աջակցությունը։ Արդյունքում նաև եթե երկարաժամկետ հայացքով դիտարկենք այս խնդիրը, անհրաժեշտությունը լինելու կրճատել պետական ապարատը, ավելնորդ աշխատատեղերը, ավելնորդ բաժիններ, վարչություններ եւ մատուցվող ծառայությունները։ Իհարկե կբարձրացվի որակը, ինչպես նաև կնվազեն էապես կոռուպցիոն ռիսկերը։ Կառավարությունը համաձայնություն է տվել Արաբական Միացյալ Էմիրությունների հետ աշխատանքային միգրացիայի վերաբերյալ համաձայնագիր կնքելու առաջարկին։ Տարածքային կառավարման նախարարը պարզաբանեց, համաձայնագիրը ոչ թե խթանում է արտագաղթը, այլ կանոնակարգում աշխատանքային միգրացիան։ Միջկառավարական հանձնաժողովը փորձում է Էմիրություններ մեկնող մեր հայրենակիցների համար աշխատանքի օրինական դաշտ ստեղծել։ Մեր երկրից պահանջարկ է առաջացել այդ երկրներում որակյալ կադրերի, եւ ընդհանրապես խնդիր է առաջացել, որպեսզի այս գործընթացները ավելի կանոնակարգված լինեն եւ այսպես ասենք նաեւ պետական մարմինների վերահսկողության ներկո իրականացվեն, որպեսզի մենք պետք եղած պահին լինենք մեր քաղաքացիների կողքին։ Էմիրություններում գտնվող մեր հայրենակիցները կաշխատեն պայմանագրով ու առավել պաշտպանված կլինեն։ Ծոցի երկրներում բարձր որակավորում ունեցող ճարտարապետների, ճարտարագետների, աճապահության ու ՏՏ ոլորտի մասնագետների կարիք ունեն։
Աշխատանքային պահանջիր ավարտվելուց հետո որևիցե մեկը չի կարող մնալ։ Սա ոչ միայն հայ քաղաքացիներին վերաբերում, այլ ցանկացած օտար երկրացում։ Նաև ավելի ասեմ, այդ երկրներում բնակության մշտական իրավունք ստանալ կամ քաղաքացիություն գործնականում դա բացառված է։ Աշխատանքային պայմանագրերը կկնքվեն 1-ից մինչև 3 տարով։ Միջկառավարական խմբերը բանակցումեն ու կհստակեցնեն աշխատավարձի չափից մինչև քաղաքացուն տրանսպորտով աշխատանքի տեղափոխման հարցերը։ Օրինական աշխատանքային պայմանագրերի դեպքում արդյունավետ կլինի պայքարը տրաֆիկին դիմ։ Արմինե Պետրոսյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակել է գնաճի վերաբերյալ ամենաթարմ տվյալները ըստ այդմ։ Այս տարվա առաջին 8 ամիսներին նախորդ տարվա նույն ամիսների համեմատությամբ 8.8% գնաճը արձանագրվել։ Փոխարենը օգոստոսին հուլիսի համեմատ 0.6% ընդհանուր գների և սակագների նվազում է։